Այսինքն դուք ամեն օր գալու եք ոչ որ ձեր հարցը լուծել։ Այո, այո, դե Հังստան օրին մենք երբ կհังստանանք, մենք երբ կփորձենք լայվերով հังստանալ, բայց ամեն դեպքում աշխատանքային օրերին միանշանակ գալու ենք, անհังստացնելու ենք բոլորին, պահանջելու ենք այս պահանջների լուծում։ Եվ մի ներկություն էլ ասեմ, մենք ինչու ենք անընդհատ 200 հոգով, 100 հոգով հավաքվում։ Մենք հասկանում ենք պանդեմիայի խնդիրը, հասկանում ենք կառավարությունը, մենք չենք ուզում հազարներով հավաքվել, որպեսի եւ կորոնավիրուսը չշատանա եւ մենք խնդիրներ չունենանք բերման ենթարկվելու կամ այսպիսի ինչ-որ խնդիրներ։ Մենք ուղղակի ուզում ենք այսքանով հարց լուծել, ինչու՞ չէ նաեւ գլոբալ ամբողջ Հայաստանի, ուրեմն Ռուսաստան մեկնողների համար, բայց հիմա հարցը դրված է պարոն Փաշինյանի զեկուցված է, որ գոնե այս 200 հոգու հարցը լուծեք, հետո փուլ առ փուլ կլինի ուրեմն հարցերի լուծումը։ Դեռ ասել են սպասեք չեմի փոքր, որովհետև ձեր սպասում ենք։ Մենք 6 ամիս է սպասում ենք։ Ուրիշակում ենք, ակցիա ենք անում, ինչու՞ չէ։ Նայեք այսօր արդեն չենք ուզում որ մոռացության մատնի։ Այո, այսօր արդեն մի քանի ժամկետը հստացել։ Ես կա ժամկետն է, այսօր եք սպասում պատասխան։ Այսօր միգուցե այսօր չլինի, երկու շաբթի լինի, նորից հավաքվելու ենք, նորից սպասելու ենք։ Ինչ է մեկ հանդիպել։ Երեք ենք հանդիպել այստեղ կառավարության Սիմոնյանում, պարոն Սիմոնյանի հետ։ Ընդհանուր կարծես թե բազմաթիվ հանդիպումներ եք ունեցել, այդ քննարկումներն ինչի վերաբերյալ են։ Դե ամեն դեպքում մինչ օրս ինչ հանդիպել ենք, բոլորը եղել են, կարելի ասել բովանդակությունը նույնն է եղել, որ դեռ չգիտենք, դեռ պարզ չի, դե բանակցություններ կան, դե ընթացքի մեջ են, բայց ոչ մի փաստացի բանակցությունների մասին չենք տեղեկացվել, եւ պատճառներից մեկը դա է, որ մենք հավաքվում ենք պարբերաբար եւ ոչում ենք մեր կոչերը եւ հիշեցնում ենք մեր քննքի մասին։ Երեք ինչ են ասել, ձեզ վերջին վերջնական եւ երբ վերջնական պատասխանը։ Վերջնականի մասին խոսք չի եղել, բայց խոսակցությունից այնպես է տպավորությունը, որ շուտ ալի։ Ինչքան հնարավոր է շուտ։ Այսօր կամ միգուցե երկու շաբթի մենք այդպես ենք։ Դուք եք ենթադրում, թե իրենք են։ Ենթադրում եմ, դա ենթադրում եմ, բայց իրենք շեշտեցին, որ մաքսիմալ շուտ կպատասխանեմ ձեր հարցը։ Այստեղ հիմնականում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, ովքեր ցանկանում են հենց Հայաստանից, Հայաստանի սահմանից հատել սահմանը, որպեսզի հետո ուրեմն բազմաթիվ խնդիրների առաջ չկանեն, դեպորտի հարցեր կլինի, ինչ որ փաստաթղթերի, չգիտեմ, մենք ուզում ենք օրինական որպես Հայաստանի քաղաքացի, ԵՏՄ անդամ, ինչպես միանշանակ անում։ Իհարկե անօրինական։ Արդեն իսկ մարդ իհարկե Բելարուսիայի էմիգրացիոն թերթիկով դեպորտ է եղել եւ վերադարձել։ Միանշանակ դա մարդիկ օրինական չեն կարողանալու աշխատանքային պայմանագրի դա օրինական չէ, օրինական դաշտ, օրինական չէ։ Մենք ուզում ենք օրինական որպես Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի մեր երկրից մեկնել Ռուսաստանի դաշնություն։ Չէ՞ որ մենք ԵՏՄ-ի անդամ ենք եւ այնտեղ ուրեմն կետեր կան, որ մենք առավելություն ունենք տեղաշարժի, ինչ թվում է պետություններ կա արդեն Թուրքիան, մյուսն, որ բացել են մարդիկ, ուրեմն կարողանում են գնալ եւ գալ, ինչու մենք չկարողանանք։ Եվ խնդիրների մասով ուզում եմ նաև ավելացնել, եթե իմ հեռախոսը տամ ձեր լրատվականներին, դուք մի ամբողջ շաբաթ չեք կարողանա անդրադառնալ այդ ժողովրդի խնդիրներին։ Եթե հիմա բացեմ հեռախոսս տամ ձեզ, գնաք նստեք մի ամբողջ շաբաթ, դուրս չգաք, չեք կարողանա անդրադառնալ մարդկանց խնդիրներին։ Ձեր ժամանակը ուղղակի չէ։ Դուք ասում եք 200 հոգու համար եք բանակցում, բայց այդ 200 հոգին քիչ թե չի, ասում եք 3000 հոգի կա Facebook-յան խմբում։ Հիմա որ այդ 200 հոգին գնան 2700-ը չգնա։ Ես մտածում եմ սենց թող քայլ անեն, 200 հոգու հարցը լուծվի, եւ մենք կհամոզվենք, որ մեր ղեկավարությունը չի անտեսում, հետո կփորձենք հաջորդ 200 հոգին ուղարկել, հետո կփորձենք հաջորդ 500 հոգու համար։ Որ արդեն համաձայնություններ չլինեն, անկախ դե համաձայնությունը միանշանակ լինելու են, բայց ամեն դեպքում բոլորը սականատես են, որ այդ 200 հոգին արդեն ամիս եւ ավել շարունակ փողոցներում սոված չարա։ Մենք իրենց տանը չենք կարող նստել այս խնդրի համար։ Սա նշանակում է, եթե այս մարդիկ էլ ուրիշ տարբերակ չունեն, փողոցում են, միանշանակ դա լինելու է առաջնահերթ եւ դա լինելու է արդեն։ Այո։ Թող պայքարեն մեր հետ, ինչու՞ չէ, թողան պայքարեն, բայց չեն գալի։ Միգուցե իրանք նման հրատապ խնդիրներ չունեն։ Դե թող այս հրատապ մարդկանց խնդիրները լուծեն,
Այնուհետև փուլ առ փուլ թողածային բոլորի համար էլ մենք պայքարում ենք։ Մեր կոչերը եղել է բացեք Ռուսաստանի հետ սահմանները։ Մենք անհատական կոչեր չենք կարել։ Դա բոլորի համար հարցելուց իհարկե ցանկալի է, անկամ պետության համար է ցանկալի, որովհետև հազարավոր արտագնա աշխատողներ գնում են, աշխատում են, գումարները ուղարկում են Հայաստան, Հայաստանում գումարներ է մտնում, չէ՞ որ դա օգուտ է, չէ՞ Հայաստանի։ Դե թող միանան, եթե պետք է ինչ-որ տարաձայնություններ լինի։ Ինձ թվում է ոչ մի տարաձայնություն չի լինի, թող այս 200 հոգու հարցելուց են, հետո փուլ առ փուլ սկսեն ուրեմն բանակցել, բացել մյուս ուրեմն քաղաքացիների համար։